Մի հարց էլի, արքելանքը շուտով գուցեև համվի, օրակարգում լինի քաղաքապետի, բոլորին դա է հետաքրքրում։ Կներեք, որ բոլորին դա է հետաքրքրում։ Ես 2 տարի 7 ամիս տեղ նստած էի, այդ բոլորին որ հետաքրքրում էր, քիչ էին միջև ինձ հետաքրքրում, ասենք մի հոգի, հա, 33 ավականու անդամ կա, մարդիկ առանց ինձ բերդում պահելով եւ ավականուն իստենարը եւ բյուջեն ծախսել եւ չգիտեմ ինչ, հիմա ինձ ձեր թիմակիցների միջոցով։ Ասենք ինչ խանենք հիմա։ Ես հարցնում եմ, չեմ ասում բան արել։ Ասենք լավ, օրակարգում լինի նման հարց, առաջացել է։ Ես այս պահին ոչ թե խուսափում եմ ձեր պատասխանից, նախ ես մի հատ հասկանամ իմ տեղը, իմ դերը, մի հատ մարդկանց ուսումնասիրի որոշեն, բոլորով հանգեք նրան, որ չէ, ունեք այդ գործիքակազմը, ասում եք պետքա գործիքակազմ ստուգեք, ի՞նչ գործիքակազմի, ինչի մասին է։ Գործիքակազմ չէ, մեր գործնեության ուղղության գործ, այսինքն մեր տակտիկական քայլերը, օրինակ մենք չենք մասնակցում ավականության, որովհետև համարում ենք այնտեղ տեղի ունենում ապօրինի գործընթացներ։ Հիմա եթե գործողությունները կդառնան օրինական, մենք բնականաբար ոչ Վանաձորի ճշտամիներն ենք, ոչ էլ համայնքի ղեկավարի պաշտոնին կամ համայնքի ղեկավարելուն հավակնել ենք ինչ որ մեկին դեմ գնալու համար, ընդհանրապես մեր քաղաքը սիրելու համար, իսկ երբ որ մենք կզգանք նաև այդ սերը իր փոխադարձությունը դեռ պահպանելու ակտուալ է, մնացած գործողությունները կհանգեն նրան։ Թիմակիցներին հարբածի տակ չդնելու մասին եք երեք։ Դե բնականաբար, եթե ես ասենք ընտրված համայնքի ղեկավար եմ, դեռևս պաշտոնը չստանդարտ, իմ նկատմամբ իրականացվում է 2 տարի 7 ամիս։ Հիմա ես կարող եմ այդ պատասխանը, ես գնացել եմ այդ ընտրությանը կամովին, չէ՞, ես իմացել եմ, որ եթե ես ինչ-ինչ գործողություններ չեմ անում, ինձ ասել են, որ դու կալանավորվելու ես։ Ես դրա բայց ես ուրիշի փոխարեն ոչ չեմ կարա որոշեմ, որ ինքդ պետք է կալանավորվի, ես դա նկատում եմ։ Այսինքն կարող ենք հասկանալ, որ չեք բացառում։ Ինչ է փոխվել ձեր մոտ, ինչ իրավիճակում եք միշտ։ Սիրունացել եմ։ Պարոն Ասլանյան, ես կարող եմ հասկանալ, որ դուք ամեն դեպքում այս փուլում չեք բացառում, որ կառաջադրվեք որպես քաղաքապետի թեկնածու։ Ես շատ կոնկրետ եմ։ Երեք առավոտը ինձ դեռ համարում էի Վարդաշեն քրեակատարողական հիմնարկի կալանավոր։ Հետևաբար ես Երևանից այսօր տենց մեծ մտքի թռիչք չեմ բանեցել, որ այսօր նման տարակազմիկ ինչ որ հետևությունների հանգեմ։ Երբ որ կհանգեմ, դրա մասին ես հրապարակային կարող եմ։ Պարոն Մամուլը նաև գրում էր, որ այս ամիսների տարիների ընթացքում ձեզ բազմաթիվ առաջարկություններ են եղել, նաև գործարքի գնալու։ Ինձ ոչ մի առաջարկություններ չի եղել, ես էլ գործարքի գնացող չեմ, գործարքի գնում են գործակատարներ։ Ես գործակատար չեմ։ Այսօր այն դատավորներին, որոնք քաղաքական բաներով, հա, քրգործերը որոշումներ են ընդունել, եւ իշխանությունը բավարարված չի եղել այսօր այդ դատավորների նկատմամբ կարգապահական դատավորներ դրանցից մեկի։ Բայց ի՞նչ է կարծում, որ ձեր դատավորը։ Ըստ ձեզ որևէ մեկը հետագայում, երբ որ խոսքը գնա պատասխանատվության մասին, ինչ որ մեկը, որի գործառույթներից ու կոնկրետ պարտականություններից չի բխել, որևէ մեկին հրահանգավորելը, չգիտեմ, ինստրուկտաժ անելը, հետո այդ մարդը ինքը ընդունելու է, որ ինքը այդ ինստրուկտաժը, հետեւաբար պիտի անխուսափելի դառնա նաև պատասխանատվությունը, թող չանեն, ասենք բոլորի մոտ այնպիսի տպավորություն է, որ իրավապահ համակարգի կամ այլ համակարգերի ներկայացուցիչները ինչ որ ճնշման տակ են, ակցանի տակ են, տուն են պահում, եթե գիտեք ինչ կա, ասենք մեր երեխաները տանի չեն, թե մենք տուն չենք պահում, եթե դա լինի համատարած, եթե չկատարվի քաղաքական կամ այլ տիպի անձնական հրահանգներ, չեմ կարծում, որ այն դատավորները կամ իրավապահ այլ մարմինների ներկայացուցիչներ իրենք կդառնան արդեն այդ բացական կերպարները, ովքեր կկատարեն։ Ինչ ունեք ասելու ձեր դատավորին, որը կալանքի տակ է պահում, հետո ազատացան։ Դուք համարում եք ապօրինի եղել կալանքի տակ։ Իհարկե, իհարկե։ Դուք հետագայում հետագա։ Իհարկե, Հայաստանի Հանրապետությունում իմ կարգավիճակում եւ այդ քրեական այդ ալմանախի մեջ գտնվող որևէ մեկը, որ 2 տարի 7 ամիս եղել է անազատության մեջ առանց դատական որոշման։ Կլինեք հետամուտ։ Ես հետամուտ եմ լինելու, մնացած։ Դուք ամենաերկարը մնացի կալանքի տակ։ Եթե երկրում կատարվողից տեղյակ չեք, ամեն դեպքում երևի գիտեք, որ պրոցեսներ են եղել։ Ամեն ամենից լավ է։ Ընդդիմադիր պրոցեսներ են ժպտումներ դրոցներ ամեն ինչ։ Որ դեպքում այդ ընդդիմադիրը կհաջողեն, ես նկատում եմ նաև այն շարժումը տավուշական։ Գիտեք ինձ, ես հասարակությունը այս պահին չեմ ուսումնասիրել հասարակության տրամադրությունները, նույնիսկ մեր վանաձորյան հասարակության, կարծում եմ իրադարձությունները պիտի զարգանան ժողովրդի
հանրության տրամադրություններին համաուղիշ, ոչ թե արեստական մտցրած ինչ-որ օրակարգերով։ Չեմ կարծում, թե Հայաստանի դաշտերում աշխատող այգեգործները կամ Երևանի սրճարաններում իրենց հանգիստը վայելող այցելուները այսօր մտահոգված են այնպիսի խնդիրներով, ինչը հիմնականում առաջ է քաշվում եւ վերվում է դաշտ, ու դա ներկայացվում է որպես ամենաակտուալ թեմա։ Պետք է ուսումնասիրվի։ Ես չգիտեմ, այսօր ես չգիտեմ, դրա համար կան սոցիոլոգներ, դրա համար կան հասարակական կարծիքը հետազոտող կազմակերպություններ, եւ որևէ պրոցես մեր երկրում ու ցանկացած երկրներում, եթե մեծ պրոցեսներ են տեղի ունենում, դրանք հաստատ այդ հանրային տրամադրությունների ուսումնասիրման անալիզի արդյունքում են։ Բայց սրբազանի շարժման հետևում է։ Չի կարող այսօր ինչ-որ մի հատ հեքիաթային միտք առաջարկել եւ այդ միտքը առաջ։ Բայց սրբազանի դա խոսի ժողովրդ